Mr. Line, համով ջուր, պատմական աղբյուրից։ Հենց այնպես չէ, որ ժողովրդը երբեմն շատ հանրահայտ բաների մասին, երբ խոսք ու զրույց է լինում, ասում են, դե լավ, հեծանիվ մի հորինիր։ Ստացվում է, որ բոլոր ժամանակներում, մանավանդ մեր երկրում, որտեղ իշխում են թշնամիները, հայոց ազգի ոխարու թշնամիները, հեծանիվ ամեն օր հայտնագործել կարելի է։ Ուրեմն ինքը առանց ֆայմելու կներեք այս բարի համար, նստել է առանց նստատեղ հեծանիվ և վերջում ասում է, հեծանիվը ցավեցնող է, պետք է վարժվել այդ ցավին։ Գետինը մտնես, այ անուղեղ, այ անպատկար, ոչ ոք քո այդ հավասար ոտքերի, իսիսին կարշելի ոտքեր ունես, գոնե շալվարի տակ թաքցրու այ ապուշ, գոնե մարմինդ այն տրիկոտաժի մեջ մի թաքցրու, որ բոլոր այլանդակ տեղերը ցցվեն դուրս ու խայտարակ լինես, քո իբր թե տղամարդկային կառուցվածքի համար, հողը քո բերողի գլխին, Երանի չորանար դրա արգանդը, դու չծնվեիր ու մեր երկիրը այսպիսին չդառնար, որտեղ բացի քեզնից դժվար թե մի ուրիշ սիրլը քորել ճարվել, որ դառնար թուրքի գործակալ։ Համնային դեպս ես այդ հույսը ունեմ։ Ես ինչ եք որոնել, ասում եմ, Աննան նույնպես սկսեց հետաքրքրվել հեծանվով, ինչ էլ քնքուշի արտասանում Աննայի Աննա, ինչ Աննա, ղռերի կատու, փչացած մեկը, որ կարող է զովացների, ծնողների հետ այդպիսի դաժան կատակներ անել, ինչ Աննա, չէ մի չէ, ղռերի կատու, որը թքած ունի մոխրացած դիակների վրա, որը թքած ունի ընդհանրապես հայի ու Հայաստանի վրա, հայոց պատմության ու մշակույթի, հայոց տարերի վրա թքած ունի։ Աննան էլ սկսեց հետաքրքրվել հեծանվով, հա բա իհարկե, դուք հեծանվով, որովհետև ման է գալիս, հանկարծ չմնա այնպիսի մի ծակ ու ճյուղ, որը հանկարծ վրիպի իրենց աչքից և չկարողանան հանձնել թուրքերին։ Դուք օրնի բուրն հեծանվով շեղում եք են տխմարների ուշադրությունը, որոնք դեր ձեր մեջ որոնում են հայի ղեկավարի այ հողը և քո գլխին և քեզ հավատացողների գլխին, որովհետև դուք սատանա եք, դուք ներ եք, դու գլխավոր ներն ես, մնացածներ քո ձագերն են, սատանի ճտերն են, որոնք մինչև հիմա քո չորս բոլորն են պտտվում։ Ես բազմիցս ասել եմ, այդ ծնողներ, այդ կենսաբանական էակներ, հերիք է ձեր անմեղ երեխաներին, տանեք մտցնեք այդ փչացածների բերանը, մի թույլ տվեք ձեր անմեղ երեխաներին համբուրել, վաղ մի սոր երեխաները կմեծանան, կիմանան ինչ-ինչոց է, ձեզ չեն ներելու, իրեն ծնողներին չեն ներելու, որ տարել են այդ կեղտոտ ապականված բերանները, քսել են իրենց անմեղ դեմքերին։ Ծնողներ, ուշքի եկեք, հերիք է, հերիք է, հասկացեք, հասկացեք, վաղ միսոր դուք շատ եք փոշմանելու ձեր առազների ու չարազների համար նաև, որովհետև եթե երկիրը մենք չունենանք, մենք ոչ մեկը չենք լինելու, ոչ մեկը, բայց ոչ միայն այսպես, սոսկալի է այն հանգամանքը, ոչ միայն ցավալի է այն հանգամանքը, այլև աններելի է, թե ինչու պիտի ինչ-որ տխմար անգրագետ մարդիկ որոշեն
Գրագետ, նորմալ, հայրենասեր մարդկան ճակատագիր է, իրենց քանակի շնորհիվ։ Գետինը մտնի այդ քանակը, եւ ինչքան շուտ մտնեն, ինքան մենք շուտ կազատագրվենք այս ամեն ինչից։ Այդ ոչու փուչը գնացել էր թանգարան։ Ես լուրերով եմ լսում, ես բոլոր լուրերը բոլոր ալիքներով լսում եմ։